Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Օգու, ամեն։ Սիրելի քույրեր և պայներ, Պարք Հիսուսին, որ դարձյալ միասին ենք, ուզում եմ ասել ձեզ, որ տիրոջ ողորմության այս տարվա ճամբարները այդպես իրականացան, և կխնդրենք, որ աղոտ կանեք, որ այդ բոլոր սերմեր, ինչը որ ցանվեցին, պտուղ տամեքին 30, 60 ու 100 ապատիկ։ Եվ նա մանավան այս ամսի 11-ին այդ բոլոր ճամբարականներին հրավիրել ենք այստեղ աղոտքի, դուք էլ հիշեք, աղոտք արեք, որ Աստված իրանց սրտերի հետ խոսա, որ այդ մարդիկ հապաղ ունենան տիրոջը մոտենալու, տիրոջ ներկայության մեջ գալու, և այստեղ գալով իրանք էլ կարողանան մաս ու բաժին ունենան այն օրհնությունից, որ մենք ենք ստանում, սիրելիներ։ Աշխարհում ամենամեծ, ամենակարևոր բանը գնալով մենք համոզում ենք, որ դա տիրոջ ներկայության մեջ լինելն է, սիրելիներ, տիրոջ ներկայության մեջ հավաքվելը, տիրոջը օրհնելն ու մեծարելն է։ Չգիտես ինչու շատ մարդիկ, մանավանդ աշխարհիկ մարդիկ մտածում են, որ երբ որ դու թողնում ես ու տիրոջ համար գնում ես ինչ-որ տեղ հավաքվելու, կամ դու աղանդավոր ինչ-որ մեկն ես, կամ էլ ասում են, դա անիմաստ մի բան է, մարդիկ պարապ են, աշխատանք չունեն, գնում են, այդեն ժամանակ են անցկացնում։ Երբեք այսպես չի, սիրելիներ, մենք չպետք է այստեղ գանք ինչ-որ ժամանակ անցկացնելու համար, մենք այստեղ ենք գալիս ժամանակ անցկացնելու երկնքի ու երկրի արարչի հետ, սիրելիներ, գալիս ենք իր հետ հանդիպման, և աշխարհի ամենակարևոր գործը, պաշտոնը, հանդիպումներից ամենակարևորը սա է մեր համար, ովքեր որ տիրոջը ճանաչում են։ Մինչև պատգամին անցնելը մի հարց տամ, որ ճամբարում երբեմն սենց հարցեր ենք տալիս, տեստելու համար, թե ավետարանը մենք լավ ենք կարդում, թե չէ, կարող եք ասել, ըստ Աստծո խոսքի, առաջի հրաշքը ո՞րն էր։ Ապրեք։ Բա վերջի հրաշքը ո՞րն էր։ Չկա տենց բան, Լազարոսի արությունը, ապրես, տենց չի։ Չէ, հետի ուրիշ բանը, Հիսուսի կատարած, մարմնով կատարած հրաշքներից, վերջի հրաշքը ո՞րն է ըստ Աստծո խոսքի։ Մարմնով կատարած հրաշքներից, էլ Հիսուսը արություն չի առել, չի փառավորվել, մինչև էլ։ Ապրեն մեր քույրերը, Գեցեմանի պարտեզի մեջ նազի քուրնել ասեց, հա, երբ որ ծառայի Պետրոսը խփում ծառայակիցի ականջը գտնում է, Հիսուսը հրաշք անում, չէ, ականջը դնում է իր տեղ, ապրեք։ Ուրեմն կարևոր է մեկ-մեկ սենց այս բաները իմանանք, առաջին ու վերջինը, կարող է շատ ուրիշ հրաշքներ էլ եղել, մենք չգիտենք, բայց ինչը որ Սուրբ գրքում գրված է, մենք այս բաները գիտենք, ապրեք, այս մի փոքր ստուգում, տեսնենք մենք ուշադիրենք, թե չէ։ Շատ լավ, սիրելիներ, այսօր կարդալու ենք Հովհանեսի ավետարան 12-րդ գլուխ, առաջի տնից մինչև 11-րդ տները, Հանուն Հոր և Որդու և Սուրբ Օգու, ամեն։ Եվ Հիսուսը զատկից 6 օր առաջ եկավ Բեթանիա, որտեղ Ղազարոսն էր, որ մեռած էր եղել, ում նա մեռելներից հարուցանեց, և այնտեղ ընթրիք պատրաստեցին նրա համար, Մարթան ծառայում էր, և Ղազարոսը նրա հետ սեղան նստողներից մեկն էր, ապա Մարիամը մեկ լիտր նարդոսի ազնիվ յուղ առավ, շատ թանկարժեք, և Հիսուսի ոտքեր նոծեց, և նրա ոտքերն իր մազերով սրբեց, և տունը յուղի բուրմունքով լցվեց, իսկ նրա աշակերտներից մեկը, որ Հուդա Իսկարիոտացին, Սիմոնի որդին, որ մատնելու էր նրան, ասաց, ինչու այդ յուղը չծախենք 300 դահեկանի և աղքատներին չտրվեց, նա ասաց, նա այս ասաց ոչ թե որ հոգում էր աղքատների համար, այլ որովհետև գող էր, և գանձանակնը ինքն էր կրում, և մեջը դրվածը ինքն էր պահում։ Այն ժամանակ Հիսուսն ասաց, հանգիստ թող նրան, նա իմ թաղման օրվա համար էր պահել սա, որովհետև աղքատներին միշտ ձեզ հետ ունեք, բայց ինձ միշտ չունեք։ Եվ հրյաներից շատ ժողովուրդ իմացավ, որ նա այնտեղ է, և եկան ոչ միայն Հիսուսի համար,
այլ նաև Լազարոսին տեսնելու, ում նա մեռելներից հարուցանեց։ Իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին, որ Լազարոսին էլ սպանեն, որովհետև նրա պատճառով հրեաներից շատերը հեռանում էին և հավատում Հիսուսին։ Ամեն։ Ես ուզում եմ հատկապես այս վերջի երեք աստվածաշնչյան տները մենք ուշադրություն դարձնենք։ Եվ հրեաներից շատերը շատ ժողովուրդ իմացավ, որ նա այնտեղ է և եկան ոչ միայն Հիսուսի համար, այլ նաև Լազարոսին տեսնելու, ում նա մեռելներից հարուցանեց։ Իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին, որ Լազարոսին էլ սպանեն, որովհետև նրա պատճառով հրեաներից շատերը հեռանում էին և հավատում Հիսուսին։ Ամեն։ Այս աստվածաշնչյան պատմությունը, որ Հովհաննեսի Ավետարանը ներկայացնում է, շատ հետաքրքիր մի պատմություն է, սիրելիներ։ Եվ Լազարոսի հարությունից հետո քահանապետերը վերջնական որոշում են, որ Հիսուսին բռնեն ու սպանեն։ Ասում է, ավելի լավ է մեկ հոգի այս ազգի համար կործանվի, քան բոլորը։ Եվ Ավետարանիչը շեշտում է քիչ վերև, որ ասում է, ինքը տարվա քահանապետը լինելով մարգարեացավ, որ Հիսուսը իր կյանքը պիտի դներ ոչ միայն հրեաների, այլ ամբողջ աշխարհի համար։ Եվ այսօր է, սիրելիներ, տեսնում ենք, որ այս նույն բանը, ավետարանական այս նույն ճշմարտությունը մեր կյանքերի մեջ, մեր ժամանակի մեջ էլ է կատարվում։ Ես դարձել եմ եկել 1998 թվականին, երբ որ ծառայում էի բանակում, և երբ որ ապաշխարեցի մկրտությանը սուղթը նորոգեցի առաստված, եղբայրներից մեկը, ով որից պատմեց Հիսուսի մասին, մի հետաքրքիր բան ասաց։ Ասեց, իմացի, դու հիմա աշխարհում թշնամի ունես։ Ես շատ ուրախ զվարթ էի, սիրտս այնքան ուրախությամբ էր լցվել, ես ինձ ոնց որ օթերով մանգայի։ Բայց ինքը ինձ մի բան ասեց, հիշի, որ դու հիմա թշնամի ունես, այդ թշնամու անունը Սատանա է, և ինքը ամեն բան անելու է քո կյանքի մեջ, որ քեզ հավատքից գցի, որ դու Հիսուսից հեռանաս։ Ես զարմացա, ասեցի, ո՞նց կարա ինքը այդպիսի բան անի։ Ասեց, ավելին ասեմ քեզ, ինքը ամենամոտիկներով է քո վրա հարձակվելու։ Երբ որ այդ պահին ես մտածեցի, ասեցի, ով ունեմ մոտիկ, հայրս է, մայրս է, աղբերս է, այն մեկը, ասում եմ, միթե իրանցով, որ ինձ սիրում եմ, ո՞նց կարան ինձ այդպես բան անեն։ Եվ շատ չանցավ, գիտեք, այս խոսքերի ապացույցը տեսնելու համար։ Երբ որ ես երկու-երեք օրից վերադարձա տուն, ու հիշում եմ, ծնողներս այդպես խնջույք էին կազմակերպել, իրենց որդին բանակից վերադարձել է, ուրախանում են և այլը, մի հետաքրքիր ձայներից կար ինձ մոտ։ Ես այդ ժամանակ երաժշտություն ուրիշ կարգի երաժշտություններ էի լսում, բայց այս հոգևոր երաժշտությունը մի այլ ձևով իմ սրտին կպավ։ Եվ երբ որ տուն եկա, առաջի բանը առանց համվելու այս երաժշտությունը դրեցի և սկսեցի լսել։ Ու չանցած մեկ րոպե տեսնեմ ես եղբայրս, հայրս, մայրս խամած-խամած հավաքվում են, այդ ամեն ինչը թողած պատրաստությունը, և այդ ուրախության մեջ ասում են, «Էս ինչ երաժշտություն ես լսում»։ Ասում են, «Հոգևոր երաժշտություն, մամ ջան»։ Ու հակառակ դրան իմ խեղճ մերը ասում է, «Չհասկացա, տղա ջան, ես հավատացյալ ես դարձել»։ Ու ինչ գիտեր, ասեց այդ իմ հրամանատարին, որովհետև պատմել էի, որ իմ հրամանատարը սենց իմ աշկի դեմ փոխվել էր իր կյանքը, ինքը քրիստոնյա էր դարձել, և ինքը նեղվեց, որ լսեց, որ իր որդին աման հավատացյալ։ Հիմա ես բացատրում եմ, «Մամ ջան, ես աղանդավոր չեմ, դուք ինչ չէ, որ տարել եք, կնքել եք, առաքելական եկեղեցում մկրտել եք, ես հիմա ճիշտ եմ հասկացել, ոնց պետք է իմ Աստծուն ծառայեմ, պաշտեմ»։ Չէ ու չէ, առաջվա Լևոնը դարձի, որ չենք ուզում այդ բաները, ու ճիշտ այդ պահին, երբ որ ես այդ խոսքերը լսեցի, նաև իմ մեջից Աստված հիշացրեց Սուրբ Գրքեն խոսքը, որ ասում է եղբոր ասածը, որ չարը ամեն ժամանակ ձեր կողքը պտտվելու, ասում է, մռնչացող այրուցի պես ձեր կողքը պտտվում է, թե ում կուր տա։ Եվ մի անգամից հիշեցի, որ տես, չարը կարա այս մարդկանցով քո վրա հարձակվի։ Եվ ես շատ նեղվեցի, իմ սրտին մոտիկ մարդիկ, իմ հայրը, մայրը, եղբայրը, որ իրանցից այնքան էլ ուրիշ մոտիկ չունեի, ես տեսա, որ
Հիսուսի համար ամենամտերի մարդիկ կարան դառնան քո համար թշնամի։ Եվ ես սկսեցի զուշանալ, սկսեցի արդեն այլ կերպով իմ կյանքը ապրել, տեսա, որ այս մարդիկ վատ են լինում, տեսա, որ մարդիկ վատ են լինում, երբ որ Հիսուսի անունն եմ ես տալիս, ու կամաց-կամաց կարծես թե մեր տան մեջ ես անցա գաղտնի քրիստոնեությանը։ Ինչ էի անում, սկսեցի գաղտնի աղոթքանել, սկսեցի գաղտնի աստվածաշունչ կարդալ, որովհետև երբ որ տեսնում են այդ սուրբ գիրքը ձեռքս, հանկարծ նստած էի, ամոթանք էի տալի, ըլը սրան նայի, եկա բոյ առած, նստելա, սաղորը կչոքի, ես կանի, են կանի, ու ոնց որ սենց ամոթանքներ տային։ Ինչ է անում, ստիպած մտնում էի բաղնիկ, դուրը ծածվում էի, աղոթք է անում, նորից դուրս էի գալիս, որ չտեսնեն։ Հետո անցավ մի առ ժամանակ, ես տեսա, որ իմ մեջ տարօրինակ փոփոխություններ ա լինում։ Ես տեսա, որ այդ մենակով Աստծուն պաշտելը, մենակով սուրբ գիրք կարդալը ոնց որ թե այդ չի, գնալով իմ մեջ մարում ա մի բան։ Եվ եկավ մի պահ, կարծես թե ներսիցս մի ձայն լսեցի, որ այ տղա, մեռնում ես դու։ Ու հեշտ չեմ մոռանա, այդ եղբայրը, ով որ ինձ պատմել էր Հիսուսի մասին, նոր կտակարան էր տվել, եւ այդ նոր կտակարանի մեջ մի թերթիկ կար դրված, որի հետևում եղբայրակության հասցեն էր դրված։ Եվ շատ արագ բացեցի, եւ այդ հասցեն կարդացի որտեղ էր, եւ այն ժամանակ էստեղ էին հավաքվում աղոթքի, ու առաջի անգամ եկա աղոթքի։ Երբ որ մտա ներս աղոթքի, եղբայրներից մեկը մոտեցավ եւ երկարան տվեց, որ ես էլ երկեմ, ինքը մոտեցավ, ծանոթացավ, զարմացա, ասում եմ, անծանոթ մեկ եկել եմ, ու ինչ-որ մարդիկ մոտենում են, հրավիրում են, հետս ջերմ են, շատ ազդվեցի։ Ու երբ որ եկա աղոթքի, տեսա քայլ առ քայլ, ինչ որ իմ մեջ ես մարում էի, տեսնեմ իմ մեջ սկսում ա զորանալ։ Աղոթքի գալով ես սկսեցի իմ հաղորդակցությունը տիրոջ հետ կենթանացնել։ Երբ որ այս բանը իմ մեջ սկսեց աճել, մեկ այլ դժվարության մեջ հայտնվեցի, որ նորադարձը այդքան էլ լավ ավետարան չէի կարդացել, ես գիտեի, որ եթե սուտ բան եմ ասում Աստծո համար, դա լավ է։ Հիմա պետք է աղոթքի գամ, կիրակի ա ժամը երեքն ա, ասում են մերով, ուր ես գնում այդ տղա, այդ ժամանակ ոչ գործ ունեի, չէի աշխատում, ծնողներից կախված մի երիտասարդ, բանակից նոր վերադարձած, ոչ մի աշխատանք չկա, ձեռս էլ փող չկա, որ ես ինչ ուզենամ անեմ, ծնողիցս որոշակի գումար էի վերցնում, ուր ես գնում, իմանում են, որ պետք է աղոթքի գնամ, չէի ասում աղոթքի, ասում են ներոջս տուն, ու գալիս էի աղոթքի, խաբում էի, հետո մեկ, երկու էի աղոթքի, եղբայրներից մեկը մոտեցավ, ասեց, Լևոն ջան, տնեցիքդ գիտեմ, որ դու գալիս ես աղոթաժողով, գալիս ես աղոթքի։ Ասեցի, չէ ճիշտ ասած, ասում եմ, գնում եմ ընկերոջս տուն, գալիս եմ ստեղ։ Ասեց, եղբայր, դու մեղք ես գործում։ Ասեցի, ոնց, չէ, որ ես Հիսուսի համար եմ գալի։ Հա, ասեց, Հիսուսը ասում ա, սուտ մի ասա, մեղք մի գործի, դու մեղք ես գործում, գալիս ես, ինչ օգուտ քո ասածների մեջ։ Ես շատ հանդիմանվեցի։ Հետո տիրոջ խոսքից կարդացի, որ Տերը ասում ա, ով որ մարդկանց առաջ ինձ ուրանա, ես էլ իմ հոր առաջ պիտի ուրանամ, հիմա ինչ անեմ։ Եկել եմ տուն, հիմա մտածում եմ, ինչ անեմ, փաստորեն սուտ եմ ասում, հաջորդ կիրակի աղոթքի գալուց առաջ ուր ես գնում, էլ ասում եմ, գնում եմ ընկերոջս տուն, հիմա ինչ եմ անում, տնից դուրս եմ գալիս, գնում ասում եմ քաղաքի կենտրոն ընկերոջս տուն, որ սուտ դուրս չգամ, ընդեղից ելնում գալիս եմ աղոթքի, երկրորդ մասը չեմ ասում ուր եմ գնում։ Ու սենց տեսա մեկ, երկու, երեք, ես տանջվում եմ, այն ինչքան պիտի սենց գնամ, շրջանցեմ, վերջը։ Հետո եկավ մի պա աստիճանաբար, որ Աստված զորություն տվեց, որ ես համարձակ կանեմ, ասեմ, այո, ես Հիսուսին եմ հավատում, այլևս ես իմ տիրոջը պիտի չթողնեմ։ Հայրս, երբ որ լսեցես, ասես, տնից քեզ վրընդում ենք, հերիքա, այդ Հիսուսի անունը տաս, սա ազգականների մոտ խայտառակ եղանք, ասի ես տնից կգնամ, հանում եք, հանեք։ Ու երբ որ այս բանը ասեց, մաման կողքից ասեց, այ տղա, նոր ա եկե բանակից, անցնի հլը, շատ մի երեխունների, օրն այսօր պետք ա անցնի, ու տենց էլ մնաց։ Բայց պարտք Հիսուսին, երբ որ ես հավատարիմ մնացի տիրոջը, իմ հավատարիմ մնալով Աստված ոչ միայն իմ կյանքը խորտնեց, այլ նաև իմ ծնողների, իմ հարազատների, բարեկամների, որովհետև շատ շատերը Հիսուսին ընդունեցին, ճանաչեցին տիրոջը։ Ինչու համար եմ այս բանը ասում։
Հիսուս Քրիստոսը Ղազարոսին մեռելներից հարություն տվեց։ Այսօր ամեն մեկս, որ այստեղ նստած ենք, Աստված մեզ նոր կյանք ա տվել, մեզ մեռելներից հարություն ա տվել։ Եվ այս քահանապետերը ուզում են Հիսուսի կատարածը սպանեն մեր մեջ։ Քահանապետերը ուզում են ոչ միայն Հիսուսին սպանեն, այլ ուզում են Ղազարոսին սպանեն, ինչու՞։ Որովհետև այս Ղազարոսին մարդիկ նայելով դարձի են գալիս, հավատում են Հիսուսին։ Սիրելի քույրեր եւ պայներ, Սատանան այսօր մեր մեջ տեսնելով նորածին մարդը, մեր մեջ տեսնելով Քրիստոսին դարձած մարդը, ջանք ա անելու որպեսի սպանի, ջանք ա անելու որպեսի կործանի։ Եկեք թույլ չտանք, սիրելիներ։ Ոնց որ այս քահանապետերն են խորհուրդանում, որ Ղազարոսին սպանեն, այդպես էլ Սատանան այսօր ուզում է ամեն մի նորադարձի, ամեն մեկը, ով որ խավարի իշխանությունից գալիս է լույսի իշխանության, ուզում է, որ այդ մարդիկ կործանվեն, չլինի թե խավարից կտրվեն, գնան լույսի թագավորին միանան։ Եվ այսօր ընտրությունը մերն է։ Մենք Հիսուսին ճանաչելով հավատարիմ ենք մնալու, որովհետև Աստված ինքը մեզ զորավի կալինի։ Ինքը մեզ զորություն ա տալիս, խավարի իշխանությունից ազատվելով ինքը մեզ սկսում ա առաջնորդել, և դժողքի դռները չեն կարող քանդել այս բանը։ Ասում է, ուր է ով մա քո խայթոցը։ Վերջի թշնամին մահն էր, Հիսուսը հաղթեց։ Այսօր Հիսուսին հավատալով մենք կյանք ենք ունենում, և էլ ավելի կյանք, հավիտենական կյանք։ Այս մեջ ճամբարը հետաքրքիր տեղում ա սարքվել։ Մի քիչ հեռու ճամբարի շենքի կողքից գերեզմաններ կան։ Եվ երբ որ այս երիտասարդները մարդիկ գալիս են, իրանք չեն ասում շատերը, բայց իրանց դեմքից երևում ա, որ այս ուր ենք եկել, այս ի՞նչ տեղ ա, և այլն։ Բայց իրականում մենք ասում ենք, ձեզանից մի քիչ կողք մահն ա, շատերի համար գերեզմանը մահը, այդտեղ վերջանում ա իրանց կյանքը։ Բայց այստեղ դուք եկել եք, այստեղ դուք կյանք կարաք գտնեք, Հիսուսին կարաք գտնեք, որ մահը ձեր վրա հաղթություն չունենա։ Եվ փառք Հիսուսին շատ երիտասարդներ, պատանիներ, շատ մարդիկ գտնում են տիրոջ հետը, իրանց կյանքը փոխվում ա։ Եվ այս փոխված կյանքով մենք գալիս ենք աշխարհ, և Սատանային հաճելի չի, որ մարդիկ դարձի են եկել, ինքը ամեն քայլ պետք է անի, որ կործանի այդ մարդուն, վցի հավատքից, Հիսուսի կատարած հրաշքը փչացնի մեր մեջ։ Եկեք թույլ չտանք, սիրելիներ, Հիսուսը մեզ մեռելներից հարություն ա տվել, ոնց որ Ղազարոսին, և Ղազարոսը նստած Հիսուսի հետ նույն սեղանի շուրջ կերակրվում էին, ուրախանում էին, Աստված մեզ իրա թագավորությունն ա կանչել, իրա խնջույքի մեջ, որպես լուսավորդիներ, Աստված մեզ դրել այս խավարի մեջ, որպես աղ և լույս լուսավորողներ և համտվողներ։ Եկեք, սիրելիներ, զգուշ լինենք և թույլ չտանք, որ Սատանան Քրիստոսի կատարածը մեր մեջ փչացնի։ Ինչը կարա այս բանը անի, ինչ են քահանապետերը ուզում հենց սպանեին, պատճառը շատ հստակ ա ասում, որովհետև նայելով ասում ա Ղազարոսին, շատերը փոխվում են, գնում էին, հավատում էին Հիսուսին։ Կորինթացիների թուղթը պետք է կարդան, երկրորդ Կորինթացից, երրորդ գլուխ, երկրորդ համարից։ Մեր թուղթը դուք եք, մեր սրտերում գրված, բոլոր մարդկանց կողմից ճանաչված և կարդացված։ Դուք հայտնի եք որպես Քրիստոսի թղթեր, մեր սպասավորությամբ գրված ոչ թե թանաքով, այլ կենդանի Աստծո հոգով, ոչ թե քարե տախտակների վրա, այլ սրտի մարմեղեն տախտակների վրա։ Եվ մենք այս վստահությունն ունենք Աստծո հանդեպ Քրիստոսի միջոցով։ Առաքյալը ասում է, դուք եք մեր կենդանի թղթերը։ Աստվածաշունչը, որ մենք պարտում ենք, այս գրավոր սուրբ գիրքը, մարնացյալ գրքերը մենք ենք դառնում, մենք ենք այդ թղթերը Քրիստոսի։ Ղազարոսը կենդանի թուղթն էր Քրիստոսի, Ղազարոսը ապրում էր, և անաստվածները, անհավատները տեսնում էին մեռելների հարություն առած Ղազարոսին, դարձի են գալիս, հավատում էին Հիսուսին։ Այսօր Հիսուսը նույն հրաշքը իմ և ձեր մեջ ա արել, սիրելիներ, մեզ մեռելների հարություն ա տվել, ինչու մենք չենք ուզում Քրիստոսի կենդանի թղթերը լինենք մեր շրջապատի մեջ։ Մարդիկ այսօր ոչ թե նայում են մեր խոսքերին, այլ մեր գործերին։ Ի վերջո ինչ ուզում ես ասա, իրան հետաքրքիր ա, թե ով ես դու, ինչ ես անում դու, սա ա կարևոր մեր շրջապատի մեջ։
Մարդիկ չգիտես ինչու աչքերը ավելի են գերադասում քան ականջները։ Հիսուսը ասում է երանի նրանց ովքեր առանց տեսնելու պիտի հավատան։ Բայց շատ մարդիկ այսօր ինչ են անում, ասում են աչքովս տեսնեմ։ Շատ մարդիկ այսօր մեր մեջ փնտրում են կենթանի քրիստոնյաներ, որ իրանց խոսքի տերն են, որ Քրիստոսի հետևող զավակներն են։ Եկեք Քրիստոսի աշակերտները լինենք։ Ամենաառաջի ու կարևոր բանը, որ Հիսուսը արեց, երբ որ եկավ երկիր ծնվեց, ինչ արեց, երբ որ սկսեց իր առաքելությունը, աշակերտներ ընտրեց աշխարից։ Աշակերտներ, սրանք են մարդիկ են, որ պետք է ամբողջ աշխարհը խարոզեին, տարածեին Քրիստոսի բարի լուրը։ Այսօր ամեն մեկը կանչված են Քրիստոսի աշակերտը լինելու համար։ Կանչված ենք այդ կենթանի թուղթը լինելու համար։ Մարդուն կարիք չկա ավետարան պատմես, ավետարանը ապրի ինքը կտեսնի Քրիստոսին։ Ամեն մեկիս դերը սա է, մեկս աղոթքի մեջ, մեկս ինչ-որ ծառայության մեջ, բայց ամեն մեկս կանչված ենք Քրիստոսի աշակերտը լինելու։ Ինչը Աստված այսօր քեզ ասում, սիրելի քույրս, եղբայրս, այսօր դու ինքդ պետք է իմանաս, ուր է Տերը քեզ առաջնորդում։ Եվ այս առաջնորդությունը կախված է իմ և ձեր նվիրումից։ Ինչքանով ես կնվիրվեմ Տիրոջը, ինչքանով ես կհոժարեմ, որ Տերը իմ մեջ հարություն առնելով տարածի իր թագավորությունը իմ սրտի մեջ։ Սա ինձանից ու ձեզանից է գալիս։ Մենք պետք է թույլ տանք, որ Աստված մեզ աճեցնի։ Մենք պետք է թույլ տանք, որ Տերը տարածի իր թագավորությունը մեր մեջ։ Եվ սա մեր անելիք գործն է, սիրելիներ, իմ և ձեր անելիքը։ Ուրեմն Աստծո թագավորության համար մենք կարևոր մարդիկ ենք։ Մենք պետք է հասկանանք, ինչ է ուզում այսօր Տերը մեզանից։ Ամենակարևոր բանը, որ մարդը ծառայի Աստծուն։ Հիշեք մեր մկրտության ուխտը։ Այստեղ նստածներիս համար, շատերի համար այսօր մկրտության ուխտը թերի է, կիսատ է։ Աստված ասում է, մկրտվելով ես քեզ արդարացնում եմ, ես քեզ ազատում եմ քո բոլոր մեղքերից, ես քեզ ազատում եմ սատանայի ամեն տեսակ իշխանությունից, մի բան արա իմ համար, այսուհետ ծառայի Աստծուն։ Ինչի չենք ուզում ծառայենք Աստծուն։ Ինչի ենք մենք այսօր պասիվ, ինչի ենք մենք այսօր տրտմած, ինչի չունենք այդ ուրախությունը Տիրոջը ծառայելու։ Հավատացեք իմ համար, ամեն օրն է ուրախալի, երբ որ ես Տիրոջը վկայում եմ իմ կյանքով, խոսքով, ինչ որ մի ձևի կարողանում եմ մարդկանց օգտակար լինեմ։ Բայց այս ամառվա այս մի քանի ամիսները շատ երանավետ է իմ համար, որովհետև շատ գործնական, բացահայտ կերպով կարողանում ես մարդկանց առաջ ապրես քրիստոնեությունը, տարածես Քրիստոսի ավետարանը, ոչ միայն խոսքով, այլ քո ապրած կյանքով։ Այսօր ամեն մեկս մեր ընտանիքների մեջ անելիք ունեն։ Եկեք այս փոփոխությունը սկսենք մեր սրտերից, մեր ընտանիքներից, ու թույլ տանք այս ավետարանը խարոզվի։ Ինչու՞ չէ, ամոթ բան չի, ամեն մեկը սխալներ արել ենք մեր ընտանիքներում, եկեք շտկվենք, քայլ-քայլ անդրադարձ անենք, փորձենք փոխվենք։ Չեմ մոռանա, էլի այդ նորադարձ է այդ ժամանակ, ինչ որ բաներ գիտեի քրիստոնեությունից, և եկավ մի պահ, մի այդպիսի գիրք կար մեկնության, տանը սեղանին դրված էս, հայրս եկավ, վերցրեց, որ կարդա, ասեցի, չէ, պապ ջան, հլը սպասի, այդ գրքից մի սկսի, դի սկսես Աստվածաշնչից։ Հետո եկավ մեր ավակ եղբորը, ասեցի, սենց բան եմ արել, ասեց, շատ վատ բան ես արել, Լևոն, ինչի ես դու խառնվում այդ մարդու ու Աստծո գործի մեջ։ Աստված կարող է այդ մարդուն այդ գրքի մեջ ինչ-որ մի բանով իր այդ խոսակ, ուր ես դու մտե այդ մարդու և Աստծո մեջ տեղը։ Մեր առաջի գործը պետք է լինի չխանգարենք, սիրելիներ, չխանգարենք Սուրբ Հոգին, որ գործի մեր ընտանիքների մեջ։ Ամուսին ունես, որ Աստծուն հնազանդ չի, կին ունես, որ Աստծուն հնազանդ չի, Աստծո խոսքը ասում է, աղոթի ու ապրի քրիստոնեական ճիշտ կյանքը, որ ասում է, քո ապրածին տեսնելով այդ մարդը կփոխվի, քո ապրածը տեսնելով այդ մարդը կազդվի, դարձի կգա, ես չգիտեմ երբ, բայց կլինի այդպես, որովհետև Տիրոջ խոսքն է ասում, ասում է, անհավատ կանայք, հավատացյալ կանայք, եթե ունեն անհավատ ամուսիններ, թող այնպես ապրեն, որ շահեն իրենց ամուսինները, եւ այս բանը կլինի, եթե մենք Տիրոջը ապավինենք։ Նույնը հակառակը, ինչի՞ չսկսեմ
Երեխեքիս այդ ճիշտ փոխհարաբերությունը, սխալները մարե, փորձեմ շտկեմ, պուճուր տեղից սկսեմ իմ քայլ առ քայլ այս բաները ուղել, շտկել, երեխու հետ փոխհարաբերություն կլինի, հարևանի հետ փոխհարաբերություն կլինի, քայլ առ քայլ, բայց այս փոփոխությունները անենք Քրիստոսի հետ միասին, թույլ տանք, ոնց որ Աստվածը մեզ ծնունդ տվե, Աստվածը մեզ մեղքից ազատագրել, Աստվածը թող ցույց տա այս ու այդ կյանքը ոնց ապրել, Աստված Հիսուսը, որ Ղազարոսին մեռելների ցարություն առնել տվեց, Ղազարոսը քայլում էր, շրջում էր, ապրում էր, Հիսուսի ուզածով էր ապրում։ Ղազարոսը ավետարանը, որ կարդում ենք, տեսնում ենք Հիսուսի սրտին հաճելի մեկն էր։ Ամենակարճ նախադասությունը, որ գրված է ավետարանում, ասում է Հիսուսը լացեց, Ղազարոսի համար լացեց, տրտմեց, որ իմացավ, բայց եկավ ասեց ինքը մեռած չի։ 4 օրվա մեռելը ասում է Տեր, հիմա հոտելա ոնց վտիրնի, ասում է քարը մի կողմ տարեք։ Ասեցի, չէ, ասում է, միայն հավատացեք ու հրաշքներ պիտի տեսնեք։ Ուրեմն ամեն օր Աստված հրաշքներ անում մեր մեջ։ Մեկ մեղավոր, երբ որ դարձի է գալիս Աստծուն, մեծագույն հրաշքն է այսօր։ Մեռելների ցարություն ենք տեսնում մենք, սիրելիներ։ Մի մեղավոր դարձի է գալիս, աշկիտ առաջ մեռելի հարություն ես տեսնում։ Բայց մենք չենք հավատում, ասում ենք ոնց կարա լինի, սա անող Աստվածը, մենք հավատանք իրա խոսքին, ասում ենք եթե խոստովանես մեղքդ, զղջաս, դարձի գաս, հավատարիմ եմ մեղքերդ ներելու, ու այդ գործ անող Աստվածը ինձանից հասնում է հավատալ, վստահելու քայլ կատարել, մնացած անելիքը Տերն անողը։ Մարդկանցից հասանելիքը հետևյալն է, քարը մի կողմ գլորել ու սպասել, մնացած խոսքը Տերը ասեց, քեզ եմ ասում, դուրս արի Ղազարոս, Աստված ասելու է և հարություն է լինել։ Ուրեմն եկեք այնպես ապրենք, որ ոնց որ այս քահանապետներն էին ուզում Ղազարոսին էլ սպանեն, ոչ միայն Հիսուսին, այլ Ղազարոսին, այսօր այդ սատանան ոչ միայն Աստուն է հակառակվում, այլ Աստծո զավակներ լինելով նաև մեզ է հակառակվում և ուզում է կործանի, թույլ չտանք սիրելիներ, Հիսուսին ամուր բռնենք, իրա խոսքը ամուր բռնենք, հարության կյանքը գործնական ապրենք, որ մարդը մեզ տեսնելով իրոք ասի, սրանք կենդանի Աստծո թղթերն են, մարդը մեզ տեսնելով տեսնի, որ Հիսուսի զավակներն ենք մենք, մարդը մեր ապրածը տեսնելով ոչ թե խրտնի, վախենա, գայթակղվի, այլ Աստծուն տեսնի, Աստծուն մոտենա։ Ո՞վ ենք մենք մեր ընտանիքներում, մեր շրջապատում, մեր հարազատների մեջ, մեր աշխատանքի միջավայրում, արդյոք Ղազարոսի նման ենք, որ մարդիկ մեզ տեսնում են, թողնում են այդ հին աշխարը, Հիսուսին են գալիս, թե այն մարդիկ ենք, որ գայթակղեցնում ենք, մարդկանց վանում ենք և մարդիկ Հիսուսին չեն կարողանում տեսնել և չեն կարողանում մոտենալ։ Թող Տերը այստեղ նստածներիցս ինձանից սկսած հարության կյանքը ապրելու շնորհք և ողորմություն անի։ Եվ ոնց որ Ղազարոսն էր կենդանի վկայություն մարդկանց առաջ, մենք էլ Ղազարոսի նման ապրենք, Ղազարոսի նման լինենք, որպես կներեք, որպես կենդանի վկաներ, թող Տերը փառավորվի հիմա և հավիտյաններում, ամեն։